Ինչքան է մեզ մեղադրել եկեղեցու դեմ ելնելու, մեր ինքնության դեմ ելնելու, եւ գիտեք ովքեր են, ովքեր իրանց հայաթներում եկեղեցիներ են սարքել, այդ եկեղեցիների վրա դրել են իրանց քեռու կնգա, հորողբոր կնգա, իրանց սիրուհիների, իրանց, չգիտեմ, բանի բաջանաղների անունները, ասենք, չգիտեմ, սուրբ, ինչ ասեմ, սուրբ ինչ որ բան, չէ՞։ Մենք վերականգնում ենք եկեղեցիները եւ ոչ մեր բաջանաղների անունն ենք դնում այդ, այլ այդ մեր նախնիների անունն ենք վերականգնում, որը փլուզման մեջ է։ Ու այս մարդիկ մեզ մեղադրում են բանի մեջ, ինքնության մեջ։ Մենք այսօր ավերվող տաճարներ ենք վերականգնում։ Հենա Սանդիկովը ակտիվացավ, պարոն Սանդիկով, ասեք, որ Ամրակից եկեղեցում իր ինքը իմ ուշադրությունը հրավիրեց, ես ուղղակի անձնական այցով մտա այդ եկեղեցի, ես սարսափեցի, ասես կքանդվի ուղղակի այս եկեղեցին։ Գնացեք տեսեք ինչ վիճակում է այդ եկեղեցին։ Եվ տասնյակ Սրվեղի վանքը, Բջնի եկեղեցին, հա, մենք բան ենք ուզել, այնտեղ որևէ մեկը տեսել է մեր անունով ցուցանակներ, կամ որմնանկարների վրա մենք, բայց բաներով, որ հանկարծ չճանաչե, ասենք տեսել է որևէ մեկը։ Եկել են մեզ ասում են ինքնություն։ Ասենք ինչքան բան ունեն, ասենք հեռու, կորած, մոլորած անունները նկարում են պատերին, մեկին բան Հիսուսը իրանց մեր բաջանաղների, ասենք սուրբ ինչ որ բան, Աստվածածին իրանց տատիներ նման, իրանք են տնեցիքով են, ամբողջ քրիստոնյա։ Այդ մարդիկ մեզ մեղադրել եկեղեցու։ Իսկ մենք մեր նախնիների մեջ ինչքան ենք մենք, ինչքան են մեզ մեղադրել եկեղեցու, մեր սրբերի, մեր ինքնության դեմ ելնելու, եւ գիտեք ովքեր են, ովքեր իրանց աստվածաբանների, մեր փիլիսոփաների եւ տասնյակ Սրվեղի վանքը, Բջնի եկեղեցին։ Գնացեք տեսեք ինչ վիճակում անտառի սարի ծերին որևէ եկեղեցի։ Չէ, ոչ մեկ, որովհետեւ դա ինչ ռեկլամի։ Նախ ամենակարևորը իրանց բաջանաղի անունը չեն կարա դնեն։ Հիմա ասենք մենք որ վերականգնում ենք Այգեհովիտում սարի վրա Սրվեղի վանքը։ Դե ոնց է Սրվեղի վանքի անունը, ոնց այդ եկեղեցիների վրա դրել են իրանց քեռու կնգա, ինչ որ մի բան։ Բաջանաղի կնգա, իրանց սիրուհիների, իրանց չգիտեմ, էլ չեմ ասում բանը, մոմի գործ չեն կարա անեն։ Սրանում է տարբերությունը ինքնության վերաբերմունքի նկատմամբ։